ծրագիր կարդացել եք կառավարության մտեղ։ Ինչ ռեսուրսով է պահել ու Թուրքիայից եկած ռեսուրսով, Թուրքիայի տերերի տված փողով, ի վերջո բռնապետությունն է պահելու, անհատի պաշտամունք է պահելու, ապա պետք է ռեսուրս։ Ասում ենք Հայաստանը չունի, հիմա ոչ մեկի ոնց որ Լուկաշենկոն ասեց, ոչ մեկի որտեղ ունես գնալու, ոչ ոչ մեկին դες պետք ես։ Ոնց է պահելու։ Լուկաշենկոն կոպեց խալարեց։ Նախ Հայաստանը շատ պետք է Թուրքիային։ Հայաստանը Թուրքիան պետք է ավել, քան դե Բելարուսը։ Լուկաշենկոն կոպից խալարեց, ի՞նչ է ասում։ Դե դա Հայաստանը նկատի։ Չէ, չէ, հենց է դա, հենց է դա, Լուկաշենկոն էլ դից նստում են, գրագիտություն չունեն, խոսում են անկապակ կապ, հասկանում ես, թույլ տվեք, այդպես արտահայտել Լուկաշենկոն ասացան։ Տղա ջան, այսօր Հայաստանը պետք է Թուրքիային ավելի քան թե Կիպրոսը, քան թե հունական կղզիները։ Դրա համար է Հայաստանը ճանապարհը բռնել Թուրքիային, բայց դա նշանակում է վայաղը Հայաստան չլինի, չէ՞։ Հա, բռնել այդ ճանապարհը։ Եվ ցավալի է, համան բացատրեք, որտեղ ցավալի է, որ միութենական պետության հիմնադիրներից մեկը, որը ըստ էության մոնատող մեզ հրավիրում էր դառնալ այդ պետության անդամ, սա չի հասկանում։ Չէր Բելարուսի գաղափը չի, Հայաստանը ամենապահանջարկված ակտիվն է Թուրքիայի համար։ Թուրքիայի Ադրբեջանի համար։ Ոչ թե ոսկի է Հայաստանը տեղով Թուրքիայի համար։ Ավելին է կանաչարյան։ Որտեղ Հայաստանը չի լինում, իրանք միանում են Ադրբեջանի հետ եւ ստեղծում։ Դե՞ս բացատրեք, ասեք Հայաստան աշխարհը Թուրքիային շատ պետք է, բայց որ չլինի, որ չլինի, այդպես բան։ Կարող է պատահել Թուրքիայի մեզի ասում։ Պետք է այս դեգեներատները պիտի մտածեն, պետք է իշլավա գնանք Թուրքիայի ուղությամբ, ոչ այդ գործարանները ասում են։ Կարող է պատահել Թուրքիան ասեն, ձեզի այնպեսի քարքավիճակ տամ թուրքական պետությաններում, որ ողքի պես ես պահեն։ Էդ էլ անարա։ Ու այս անգամ գենոցիդ չլինի, կարող է դες բանել ասել։ Ուրիշ տեսակի գենոցիդ։ Ահա չգիտեմ ինչ կլինի։ Այս ավոր Թուրքիայի սահմանը բացացին արդեն աշխատանքային միգրանտները, գուցե Մոսկվայից գնան Թուրքիա, կետա։ Ինչ 17 տարի դա շու պոլիս։ Դենա դուք էլ եք էլի Արցենյանի նման ասում, որ լավ կլինի։ Հա՞։ Դուք էլ եք Արցենյանի։ Չէ, կետան, հետո հասկանան ինչ թակարդեն ենք։ Ահա, ինչ թակարդ ասեք։ Հա՞։ Ինչ թակարդեն ենք մերում։ Կետան հասկանան, որ թուրքական բոլոր հատուկ ծառայությունները ամեն մի հայ հետևից ման են գալի, աշխատում են, ֆիքսում են, ձեռներ են հայտնվելու։ Վերբովկական են դրանց, հետ կուղարկեն Հայաստան, այլ այնքան բաներ ալնելու, այնքան պատմություններ ալնելու։ Եթե Հայաստանը լինի։ Հա, եթե Հայաստանը լինի։ Ես կուզենա երկու խոսք ասեք նաև պարոն Սագուլյանի հետ կապված։ Դե պետք է բաստում են նա հետարակությունը, դա չի։ Կուսակցության առաջնորդ տրատանությունը։ Կուսակցության առաջնորդ էս պետության բաների մեջ ինչ է թեման, այս արտահայտությունն արել։ Նախ հենց բաց թողեք, դրա համար չի կալանքը խափանում միջոցանտեր կալանքը։ Հետո դերը հենց հատը գնանք այդ ճիշտը թե չէ։ Պաստորին ստացվում է, որ ոնց որ մենք նախորդ գիտենք, որ առանձնապես բան չկա մարդու հետևը։ Այդ հիմա նախնական կալանքով գոնե պատճենք։ Եվ ի՞նչ է նշանակում Հայաստանի Հանրապետության նախկին դատախազ Աղվան Հովսեփյանին 6-7 ամիս ինչ որ կալանավորել են ոչ մի ձայն։ Գալիա կարծես այս մարդկային կյանքը վանա իրաց համար չգիտեմ ինչ է, այլ Մավել Գրիգորյանի հետ ոնց բարվեցին։ Դե հիմա գիտեք ինչ կա, հիմա ես բազմիցս ասել եմ, դիմել եմ համայնքապետ էր, այս մարդը ժողովրդավարություն չա փոխում։ Հա, կամ ասում ես սխալ է դրել, իսկ ես ճիշտ եմ դրել։ Եթե Բուրգեն Արսենյանն ասեց այդ մանդատը դուք եք մեզ տվել եւ մենք ենք որոշում, երբ որ ասեցին Շուշիի հարցը կամ Թուրքիան ասում է տվել եք մանդատը, մենք էսպես որոշում ենք։ Էսպես ենք ուզում, այդպես ենք որոշում։ Չէ, դե հիմա ես ուզում եմ կոնկրետանալ կոնկրետանցի վրա։ Չէ, երևույթի խորապես խորապես արհամարում եմ նման մարդկանց, նման կարծիքները, նման բլեֆները։ Այդ մարդիկ ոչ պատերազմ են տեսել, ոչ դարձու ցավ են իմացել 91-92 թվականին։ Այդ մարդիկ ջնջում են այս ժողովրդի նվաճումները, փոքրիկ նվաճումները, որ վերջի ազատ արում եղել են, ջնջել են։ Հասկանում եք, ձեզ մանդատ եք տվել։ Շուտով էլ մանդատ կլինի, ասենք այդտենց այդ տոնով ինչ ես խոսում, բայց որ միապ էլ մեկ ուրիշը մանդատ ստացավ, գալու է ի՞նչ անի ձեզ։ Ինչոր պետք է։ Հա, այս ինչ խոսելու բան եք ասում։ Ձեզ ժողովուրդը տվել է մանդատ, սուտ ես ասում։ Քեզ մանդատ տվել է Ղարաբաղը 10։ Դու ծրագիր ես ներկայացրել։ Մի րոպե, ընտրությունից առաջ ծրագիր ես ներկայացրել եւ խոսքը հետո որ Ղարաբաղը արդեն ձեր իշխանությունը կլի Հայաստանի բաղկացի մասը։ Այդ էս մանդատ կակած ժողովուրդը ձեզ չի տվել։ Ինչպես կարող եք այդպես։ Ինչպես կարող եք այդպես։ Ինչպես կարող եք ձեզ թույլ տալ այդպեսի բաներ ասել, այդպեսի ուրեմն ախմախ բաներ ասել։ Դուք չեք էլ բացեք 18 թվականի դեկտեմբերի ընտրություններին ձեր բանը, ծրագիրը։
Mi-a dat bățec bani. 21 թվի հունիսի 20-ի ձեր ծրագիրը. Դուք գրել եք 18 թվի դեկտեմբերին, որ թուրքական ճանապարհները կբացվեն, հա? Ցույց տվեք այդ տողերից. Ոչ ենք իմանա Հայաստանի սահմանները որտեղ է սկսվում, որտեղ է ավարտվում. Հիմա ինքը Հայաստանը ոչ ոք չի գիտի։ Ոչ ոք չի գիտի։ Կառուցված ճանապարհները կտակ։ Կառուցված 60 քանի թվին կառուցված Անտոն Քոչարյանի կառուցած ճանապարհները բռնում հետ է տալիս։ Որտեղ երջանկությունը կտեսնեք Թուրքիայի հետ։ Հա՞։ Բարի դրացիա։ Այժմ ես նորից եմ ասում, իհարկե Թուրքիայի։ Եվ իրենք համարում են, որ մեծ առաքելությամբ են իրենք։ Այդպես էլ ծախում են, է՞։ Ժողովրդը մեծ առաքելությամբ է եկել տարածաշրջանում։ Տեսեք, ինչ մեծ-մեծ գործեր են անում։ Հարթեսում են խաղաղության, ինչպես բանն ասեց, ագրարներն են իրականացել։ Խաղաղություն։ Չէ, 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 լավ, չէ, լավ, կոնկրետ մարդկանց անունն է, այդ մարդիկ իրենց բիզնես։ Իրենց բիզնեսների խաթեր մի ոպե։ Մեկի բիզնեսի հարց ունի, մեկի տղուն են ձերբակալը, չգիտեմ ինչ են արել, այդ ամենը չխաթա, իրենք ծախվում են նեյնիմ։ Բայց ո՞նց բոլոր են այդպես, Պարոն Բակոյան։ Եթե նա այդ ոչ թիմը այդպես է, ծայրը։ Այդպեսի բան չկա։ Ժողովուրդը մանդատ չի տվել, գնացեք Ղարաբաղ հանձնեք։ Գնացեք ճամփեքը հանձնեք, չկա դες մանդատ։ Եռաբլուրը մեծացրեք։ Հա։ Ո՞տես բան չի եղել։ Ուրեմ թույլ ես չկենտրոնանամ կոնկրետ անձի վրա։ Ես անձի ուղղակի այդպես հիշեցի, բայց ես բոլորի գաղափարախոսությունն է դա, բոլորի արժեհամակարգը եւ լկտիության սահմանները, բոլորին առանց բացառության։ Դուք կարող եք մեկին առանց ասեք, այսպես չի նայում այս հարցին, օրինակ հայ-թուրքական հարաբերություններին, ադրբեջանցիներին ընդունելու, ադրբեջանցիների հետ հարաբերվելու կամ Արցախի հետ կապված ունի այլ տեսակետ, համարձակվել է գնալ Արցախ։ Օրինակ, ասեք անուններ։ Չէ, շքա։ Դե բա տեսնում եք, այսքան ինչ նշանակում սա։ Իրեք որ առաջ վերադարձա։ Սա նշանակում։ Իրեք որ առաջ այս ժողովրդի տեղակ բայեմ ազգային ժողովի հանդիպման ժամանակ մասնակցում եմ մոտարապես բոլոր ֆրակցիաների, նաև մի քանի դեպուտատ, բոլոր ֆրակցիաները, որ ներկայացված են այնտեղի ազգային ժողովում, հայտարարեցին, խնդրում ենք եկեք Արցախ, մենք արդեն մարդ ենք դնում, կարոտել ենք, հայեր չենք տեսնում, եկեք Արցախ, ոչ ոք չի գնում։ Նախկինում եղել է խորհրդարանական, այսպես հանդիպումներ պիտի լինի, չկա այդպիսի մի բան։ Ամեն ինչ բան են արել, վերացրել են։ Հիշատակեցին մի քանի ծրագրավորված հանդիպում, որոնք բան են արել։ Բանը կանսել են արել։ Այո։ Ունենք այսպեսի։ Գնացեք ժողովուրդ, գնացեք Արցախ, գնացեք, պիտի նորից պայքարենք, պիտի։ Հնարավորություն կա այդ փոքր կտորը փրկել այս իշխանություններից ու Ալիևից, հնարավորություն կա Արցախի այդ փոքր կտորը, հրաշալի այդպես աստացա, դուք փորձեք այդ փոքր կտորը փրկել։ Հրաշալի հնարավորություն կա։ Այստեղ Արցախ, Արցախ գործինք Հայաստանը չկա, Սյունիքը լրիվ չկա։ Պետք է այսօր Արցախի հարցը Հայաստանի իշխանությունը օրակարգում այլևս չկա։ Չեք տեսնում, բացի այն, որ իջուր մի օգնություն է ձևական, հա, դա ուղարկում է կա, կա այդպիսի հարց, օրակարգում կա Հայաստանի Հանրապետության իշխանությունը, օրակարգում կա Արցախի հարցը։ Ասենք այսպեսի բան, այսպես լրիվ էգոիստ չլինելու համար։ Բացի այն, որ բյուջետային ֆինանսավորում բան է դա, դա կա։ Այդ է ձևակամիտը։ Կա, դա նույնիսկ ավելացրել են, Հայաստանը օգնում է ֆինանսապես։ Հա, չեն գնում, չեն գալիս, բանակին զինվոր չեն տալիս։ Միջազգային ասպարեզում քաղաքական գործունեություն չկա Արցախի դեպքում։ Պատճառ։ Զինվորները չեն գնալու, վերջին նրանն է գալիս եւ Արցախ Հայաստանից չեն լինելու։ Խտրություն։ Հիմա տեսեք, դուք ձեր խոսքում ասացիք Ռուսաստանի Դաշնության իշխանության համար ձեռնտու իշխանություն է, այն իմաստով, որ կամակատարեն կոտրված, ճարտված, այսինքն առաջկա երկու տարում ներքին այդ ռեսուրսն էլ չկա, այսինքն ես ասացի, ես ենթադրում եմ։ Ահա, դուք ենթադրում եք, եթե դա հնարավոր եմ համարում։ Եթե դա այդպես իրողություն, այդպես շարունակվի, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, տեսնում եք, այս իշխանության ծրագրերը ինչ, այսինքն առաջկա 2-3 տարում Հայաստանի պետության կամ ավելի շուտ Հայաստան պետության, չգիտեմ, ասեմ այդ բառը, թե չէ։ Ես ուզում եմ մտածել, որ երբեք չի։ Չկա ներքին ռեսուրսը, չէ՞, տեսնում եք, որ առայժմ սրանց բռնդելու չկա։ Այս մարդը գնում է բռնապետի այդ վանքայլերով, չէ՞, շատ վստա, ինքնավստա գնում է, մեկ ասում է վախեցած է, բայց դա վախեցածի քայլ է, ում ուզում է ձերբակալում է, ում ուզում է փակում է։
Ես այդպես գնահատական չեմ կարող տալ, ինչ կարա լինի, ինչ կարա չլինի։ Ուզում եմ մտածել, որ այնուամենայնիվ մեր պետության վերջը չի եկել եւ հասարակությունը պետք է հասկանա, որ եթե ուզում առաջ գնա, ուզում է պետությունը մնա, պետք է ունենա ղեկավարություն, որը մտածում է այդ պետության մասին։ Մենք մեքսեր չունենք այդ ղեկավարությունը եւ հետեւաբար շարունակել նպաստել այս ղեկավարության գործունեությանը կնշանակի, որ գործել պետության ու պետականության դեմ։ Ուզում ասել շնորհակալություն, բայց այնուամենայնիվ Ուկրաինայի հետ կապված է, դուք ձեր գնահատականը տվեցիք, մեր ոգևորությունը ինչ որ իմաստով տեղին չի, չէ՞, ես այդպես հասկացա։ Չէ։ Անկախ լուծումներից, արգացումներից։ Հուսանք, որ շատ արագ խաղաղություն կլինի, ես կուզենայի, որ այդ խաղաղությունը ներ։ Հուսանք, որ Ուկրաինայի եւ Ռուսաստանի ղեկավարները կնստեն խոսակցության։ Բայց դե թե որ Ուկրաինայի ղեկավարն ասում է եկեք հանդիպենք, բանակցություններ տանենք, ինքը դա ասում է, մեկ էլ մի ժամ հետո կարծիքը կարող փոխի, որովհետև զանգ է ստանում դրսից ու փոխում է իր վերաբերմունքը։ Սա է վիճակը։ Հիմա շատ են զուգահեռներ անցկացնում, ինչ է լինում, երբ որ արևմուտքը բերում է հերթական ծաղրածրին, պոպուլիստին, հետ էլ ալկոգոլիկը, ինչ է լինում, կամ չգիտեմ ինչ էր օգտագործողին, ինչ է լինում դրա պետության հետ։ Վառ օրինակ Վրաստան, Հայաստան և Ուկրաինա։ Դեմոկրատիան ինչեր է։ Մենակ դեմոկրատիայի հետ մի կապ եք էլի, դեմոկրատիան շատ երկներում շատ բաներ ակավացար, վերցեք օրինակ Հարավային Կորեան։ Բայց հասկանում եք նաև շել, որ Հարավային Կորեան կարող առհամարելա չէ, կամ դեմոկրատիան, վերցեք օրինակ դեմոկրատիան Ճապոնիա, ինչեր բերես տնտեսական։ Շատ ավելի մեծ երկներում, որպիսիք են, և ոչ մի հատար, ասենք Չինաստանը, գուցե դեմոկրատիան լավագույն ձևը չէ։ Բայց մենք միատար ունիտար երկիր ենք, դեմոկրատիան մեզ սազական է, մենք չենք կարող ավտորիտար լինել։ Օրինակ ֆեդերատիվ պետությունները, ոնց որ Ռուսաստանը եւ այլն, բազմազգ եւ այլն, այնտեղ ուրիշ կառավարում է պետք։ Հասկանում եք։ Դեմոկրատիան ի՞նչ մեղադրել։ Ի՞նչ դեմոկրատիա, բաներ, սովորական ալիք էր գնում էր։ Ավելի շուտ դրա հիմնական բովանդակությունը եղել հակառուսականություն, ոչ թե դեմոկրատիա։ Հիմա չեմ կարծում այդպես։ 4 տարի իշխանությամբ պատերազմից հետո կարող ենք ասել, որ այս պահի դրությամբ Հայաստանում իր հաղթարշավն է տոնում Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ի դեմս նաեւ այս իշխանության։ Եթե նայում եք իր ծրագրերը, տեսլականը, պլանները, այսինքն Թուրքիերը շարունակում են մեծ հաջողություններ ունեն, իհարկե ունեն մեծ հաջողություններ։ Որ մեծ նվեր էր այս իշխանությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Եթե Հայաստանի ազգային ժողովի պատգամավորը այստեղ մեծ-մեծ խոսում է, բայց չի համարձակվում գնալ նույնիսկ Արցախ, սովորական իր մեքենան կամ տաքսի վերցնի գնալ, դա նշանակում է, որ հաջողության են հասել։ Դրական, հա, ինչ-որ բան էր, պարոն Բագրատյան, այս վիճակից դուրս գալու հիմա ինչի մասին խոսում են, հասկանում են, որ պիտի վռնդվի այս իշխանությունը, տեսնում եք այդպիսի բան։ Օր առաջ, ժամ առաջ, որտեղ ծրագրերը ես նման հեղափոխ Հարությունյանի դավաճանակը մանի մասին դուք խոսում եք, ասում եք ստորագրեք, մարդուն տանում են դեսպան։ Այն մյուսին ասում են դավաճան լրտեսայղը տանում են արտգործ նախարար։ Այն մյուսին ասում են գործակալական ցանցը իրենով կոնկրետ անունը տանում են մակոցին ԱՄՆ դեսպան։ Էլ չեմ ասում գլխավոր բանի մասին, հա, Նիկոլի մասին, թե ով է եղել ԱԾ-ի նախկին ղեկավարներն ասում են, չգիտեմ ինչ է, օմեգա շատ բանակներով գործակալներ հիմա։ Ես իմ խնդիրը չեմ տեսնում, ես հեղափոխական չեմ, ես կամոն չեմ հեղափոխություն անեմ Հայաստանում, իմ խնդիրը տեսնում եմ որպես մտավորական մարդ գալ ասել ինչ մտածում եմ, երբեմն իմ ասած ունենում է որոշակի նշանակություն։ Շնորհակալություն, որ հրավիրեցիք, հարցեր տվեցիք, ես պատասխանեցի, մնացածը միշտ դուք նաև կուսակցության ղեկավար եք։ Այո, կուսակցության ղեկավար եմ, պայքարում եմ իշխանապահության համար։ Միացեք մեզ։ Շնորհակալություն։ Իմ յուրն է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։